Եթե դեմ եք այդ հարաբերությունների խորացմանը, ավելի անկեղծ կլինի ուղիղ տեքստով հայտարարել, որ դեմ եք որևէ կերպ Հայաստանի Հանրապետության եւ Եվրամիության միջև հարաբերությունների խորացմանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այժմ տեղի կունենա քվեարկություն։ Խնդրեմ, համեցեք։ Վարման կարգով Գեղամ Մանուկյան։ Դահլիճում լռություն։ Պարոն Սիմոնյան, որպես ազգային ժողովի նախագահ, սա ազգային ժողով է, պատգամավորներն ունեն բոլոր իրավունքները հարցեր տալու, հարցեր հնչեցնելու, գործադիրին քննադատելու, գործադիրին դատափետելու, եթե կուզեք, որտեւ սա ազգային ժողով է։ Եվ իրավունք չունի որևէ գործադիրի պաշտոնյա, թեկուզ ուսանողական նստարանից հետո չկայացած ասպիրանտուրայով բարձր պաշտոնի, որ այստեղ պատգամավորների հարցերին գնահատականներ տա։ Շնորհակալություն։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Նախ եւ առաջ, պարոն Մանուկյան, Հայաստանի Հանրապետության փոխնախարարը իրավունք ունի ձեր տված յուրաքանչյուր հարցին պատասխանի, այնպես ինչպես ինքը կգտնի։ Եթե դա կոռեկտության սահմաններում է, դա թույլատրելի է, նույնը վերաբերում է ձեզ, եւ դա ձեզ իրավունք չի տալիս որևիցե մեկին գնահատական տալ։ Եթե ես հիմա սկսեմ գնահատական տալ, օրինակ ասեմ, դուք եկել եք պարլամենտ մի մարդու հետ, ով որ անգրագետ է եւ հայերեն գրել չգիտի, լավ կլինի հիմա, հաճելի է ձեզ այս խոսակցությունը, կարող ենք շարունակել։